Հարցին մասնետանում մենք մասնետին հարցեցին, կարող է որդիկին Իվանյանը նախկինում եղել է հանրապետական կուսակցության անդամ, դրա համար այս լարվածությունը, ասեք ի՞նչ է կարծում, ասեց մասնետանի գրեթե 90%-ը հանրապետական է, դա նշանակում է ես պիտի բոլորին աշխատանքից ազատեմ, իհարկե ոչ, դա այստեղ խնդիր չի կարող հանդիսանալ, պատասխանը մասնետին ստացել ենք այդ ձեռ